Ղարաբաղի հարցին վերաբերող փաստաթուղթը։ Այս փաստաթղթով Ղարաբաղի հարցի լուծումը բարձրացել է մի որակապես մի այլ մակարդակի, որից հետո Ղարաբաղի հարցի լուծումը չի կարելի շրջանցել։ Ղարաբաղը մերն է և մերը կլինի։ Ամբողջ քննիսը է, որ Ադրբեջանը չի կարող երաշխավորել Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական գոյությունը, չի կարող։ Ինչ է միջազգային հանրությունը թույլ է տալու, որ 20 տարի կամ 30 տարի պահպանվի այս վիճակը, սա բացառված է։ Սա բացառված է և միջազգային հանրությունը կգտնի ձևեր, միջոցներ, այնքան խեղճացնելու մեզ, որ ոչ միայն չկարողանանք ձեռք բերել այնինչ այսօր կարող ենք ձեռք բերել փոխզիջումների ճանապարհով, այլ շատ ավելի վատ վիճակի մեջ ընկնել։ Ադրբեջան не может обеспечить гарантии безопасности населения Нагорного Карабаха. Поэтому мы считаем, что единственной возможностью исключения новой трагедии является уважение права народа Нагорного Карабаха на самоопределение. Тем не менее, Армения, подтверждая свое обязательство по соблюдению прекращения огня, выражает готовность продолжить конструктивное участие в переговорном процессе как в рамках Минской группы, так и в прямом диалоге с целью скорейшего разрешения конфликта на основе разумного и справедливого компромисса. Մեր մանևրելու հնարավորությունները քանի գնում փոքրանում են։ Ցավոք սրտի արդեն բավականին փոքրանում են և ինչպիսի իշխանություններ լինի, արդեն կատարված են այնպիսի քայլեր, որ շատ դժվար կլինի վերադառնալ մեր այն դիրքերին, որ մենք ունեինք, ասենք 2000 թվականից առաջ։ Ինչու եմ ես այս թվականն ասում։ Որովհետև կոնկրետ շատ ցավալի, անդառնալի սխալ են գործել մեր իշխանությունները, երկու։ Առաջինը այն էր, որ Ռոբերտ Քոչարյանը Արկադի Ղուկասյանի լուր համաձայնությամբ կամ լիակատար համաձայնությամբ Ղարաբաղը դուրս դրեց բանակցությունների գործընթացից և սկսեց պաշտոնապես խոսել Ղարաբաղի անունից։ Սրանից ավելի մեծ նվեր միջազգային հանրությանը և հատկապես Ադրբեջանին Ռոբերտ Քոչարյան չէր կարողանալ։ Ադրբեջանի ամբողջ պայքարը 90-ական թվականների Մինսկի խմբի շրջանակներում եղել է այն, որ Ղարաբաղը դուրս դրվի բանակցությունների գործընթացից։ Երբ որ դա չհաջողվեց, փորձեցին դա ինչ-որ ձևով նսեմացնել, բերելով նաև Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին, մի երկու նիստի Բահմանով անունով մեկը կար, եկավ, փորձեց Մոսկվայում մասնակցել, բայց մենք մեր պնդումներից հետո նա արդեն դուրս դրվեց, գալիս նստում էր Միջանցքում, բանակցություններին չէր մասնակցում։ Իսկ Բուդապեշտի գագաթնաժողովում արդեն հաղթական պատերազմից հետո աշխարհը մեզ հետ հաշվի նստեց։ Արդեն տեսան, որ այլևս Ադրբեջանը ի վիճակի չէ ռազմական ճանապարհով այդ հարցը լուծել։ Միջազգային հանրությունը ընդունեց Ղարաբաղին որպես հակամարտության լիարժեք կողմ։ Գիտեք ինչ, սա են սրա արժեքներն ուզում ցածրացնել կամ փորձում են խեղաթյուրել այս բանի բովանդակությունը, անգամ ամենաբարձր մակարդակով Ռոբերտ Քոչարյան, չգիտեմ, Բակո Սահակյան, այդ հակամարտության կողմի կարգավիճակը փորձելով հավասարեցնել բանակցությունների մասնակցի կարգավիճակին, այդպես չի, հակամարտության կողմը դա լիարժեք մանդատ էր, ինչ էր դա նշանակում, կար հակամարտության երեք կողմ, լիարժեք և իրավահավասար կողմ։
Абсурди театрон. Ադրբեջանը ասում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի համար հիման վրա պիտի լուծվի, Հայաստանը ասում է ինքնորոշման սկզբունքի. Սա իսկապես թատրոն է, ժողովրդերի խաբելու համար. Սա մի բան է նշանակում. Երբ տարածքային ամբողջականության և ինքնորոշման սկզբունքները դրվում են իրար կողք, դա նշանակում է Ղարաբաղի ինքնորոշումը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Այսինքն ոչ ավել, ոչ պակաս ինքնավարություն, ավտոնոմիա Ադրբեջանի կազմում, թող չխափեն ոչ մեկին, ուրիշ բան չկա, սա է ուրիշ բան չի նշանակում, իմացեք, եւ սրանով հիմա ասում են, սա հրաշք էր, առաջին անգամ, այդպես չի, էլի սուտ են խոսում, առաջին անգամ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը, որպես սկզբունք, նշված են Լիսաբոնի բանաձևում, այդքան որ խոսում են, ասում են եւ այլն, Լիսաբոնի բանաձևը նույնն էր, ինչ այս մադրիդյան սկզբունքները, նույնն էր, բացարձակապես, ոչ մի տարբերություն, եւ ինչ եղավ, Լիսաբոնում ես վետո դրեցի։ Երկու կողմն էլ համաձայն են փոխզիջումների, բայց ասում եմ, երկու կողմն էլ փորձում են կորզել, որքան հնարավոր է ավելի շահեկան պայմաններ իր համար։ Սա բնական ընթացք է, այդպես է եղել բոլոր պլանների ընթացքի մեջ, եւ այդ փուլայինի ժամանակ, եւ փաթեթայինի ժամանակ, եւ ընդհանուր։ Վերջ ի վերջո գալիս է մի պահ, կողմերը ասում են այո կամ ոչ։ Դեռ այդ պահը չի եկել։ Ես չեմ ընդունում, որ Ադրբեջանը մերժել է։ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Արցախի անկախությունը։ Դա արդեն գիտեք ինչ, դրի ուրիշ հարց է։ Դա էլի Ադրբեջանից կախված չէ։ Դա որոշում է, բացատրեցի ես, դա որոշում է այդ միջազգային ատյանը։ Հիմա ամեն ինչ է խառնվել, ռուս-ուկրաինական պատերազմը։ Այո, հիմա շատ ավելի վտանգավոր վիճակ է ստեղծվել մեզ համար, այսինքն ինչ առումով։ Բայց Ռուսաստանն էր հիմնական դերակատարը Արցախի հարցի լուծման։ Արդեն լուծվել է, արդեն, չգիտեմ, լուծվել է այս Արցախի հարցում, ներեք, նույնիսկ ես չեմ ուզում հուսահատեսնել մարդկանց, բայց ոչ թե այն առումով, որ լուծվել է։ Հիմա Արցախը այնպեսի վիճակում է, որտեղ Հայաստանը որևէ խոսք չունի, այս սա է տարբերությունը։ Չկա Հայաստանը, Հայաստանը Արցախում դերակատար չէ։ Միակ բանը այդ հումանիտար օգնությունն է, այդ շինարարությունն է, չգիտեմ, տնտեսության վերականգնումը։ Շատ է, բայց բանալին Ադրբեջանը պետք է հասկանա, որ ինչպիսի ներքաղաքական վիճակ էլ տիրի մեր երկրում, միևնույն է, Ղարաբաղի դեմ ռազմական ոտնձգություն կատարելու պարագայում կհանդիպի հայ ժողովրդի միահամուռ դիմադրությանը։ Да, мир признает территориальную целостность Азербайджана. И мы признаем территориальную целостность Азербайджана. Но, повторяюсь, Нагорно-Карабахская республика территориальной целостности Азербайджана отношения не имеет, потому что ее у вас никогда просто не было, у независимого азербайджанского государства. И независимость вы получили вместе с карабахцами. На основе тех же процессов, на основе распада Советской империи и на основе, кстати, тех же законов. Тогда существовал закон о том, что при уходе там республик национальные автономии имеют право через референдум решать вопросы собственного будущего, что и было сделано. Мы подосканатуем Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության համար։ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում և ձևավորվել է Սովետական Միության փլուզման նաև պրոցեսների արդյունքում, ուրեմն այստեղ խոսք չի կարող գնալ որևէ երկրի տարածքային ամբողջականության խախտման մասին, բացի Սովետական Միության, այսպես ասենք, նախկին այդ պետության տարածքային ամբողջականության մասին։ Первое. Карабах никогда не был в составе независимого Азербайджана. Это факт. В результате распада СССР на территории бывшей Азербайджанской ССР и Нагорно-Карабахской автономной области образовались два государства: Азербайджанская республика и Нагорно-Карабахская республика.
правовые основания существования этих государств идентичны. То есть территориальная целостность Азербайджана ничего общего с Нагорно-Карабахской республикой не имеет. И мы никогда не выступали против территориальной целостности вообще. Но, повторюсь, в данной ситуации ничего общего с этим конфликтом этот принцип просто не имеет. Заявляли и продолжаем заявлять, что смысл контроля над этими территориями чисто военный. И с прекращением войны, с приостановлением враждебных действий, эти территории будут возвращены. Роберт Петрович, ну это похоже на сказку про белого бычка. Ну вы же прекрасно понимаете, что армянские боевики... Что значит понимаете? Вы знаете это лучше меня. Армянские боевики ведут себя на этих территориях, ну мягко говоря, именно как оккупанты. Ну неужели я не прав? Нет, мне не совсем... Понятно, слово «армянский боевик» у нас сейчас нет в лексиконе такого понятия. У нас есть армия. А как вы их называете? У нас есть армия обороны Нагорного Карабаха, есть бойцы, офицеры. Что-то сказали подчар. Айн жамана Каястана Асумер. Мэнг кунтунэнг юракан чур тарберак, ворин камадзайнвы Карабах. Ев айн пси тапаворуцюнер стэгцуму, вор Хаястани хамар мэке. Инч арашарке линелу. Իսկ Ղարաբաղին ճնշելը կամ ճնշել Հայաստանի, որը սեփական դիրքորոշում չունի եւ պատրաստ է, այսպես ասենք, ճնշման պարագայում ընդունել անբարենպաստ մեր ժողովրդի համար որոշումը շատ ավելի թյուրուն է եւ ըստ էության այդ դիրքորոշումը ինչ որտեղ նաեւ խթանեց ճնշման այդ միտումները երբ Հայաստանը շատ հստակ հայտարարեց որ ինքան տարբեր չի, ինքը ունի իր մոտեցումը, ինքը պատրաստ է նաև իր վրա վերցնել ծանրաբեռնվածությունը կապված Ղարաբաղի հարցի հետ, տվյալ դեպքում նաև իմ անձը, այս երկու հայկական միավորները ներկայացրեց բանակցային գործընթացում, իրավիճակը ուղիղ փոխվեց. Հասկանալի է, գործ ունեն արդեն ոչ թե չճանաչված պետության հետ և տատանվող Հայաստանի հետ, այլ գործ ունեն միավորված հայ ժողովրդի հետ, Հայաստանի և Ղարաբաղի հետ և Սփյուռքի հետ միասնական, այսպես ասենք, արտահայտված մոտեցման հետ։ Լեռնային Ղարաբաղի անկախությունը վեր է ամեն ինչից, ես աշխարհի ամենաբարձր ամբիոններից պարբերաբար հայտարարել եմ, հիմա էլ կրկնում եմ, Լեռնային Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, սա եղել է իմ կյանքի գերագույն նպատակը, այն ինձ ուղեկցելու է մինչև վերջ և ամենուր։ Ես այս ամբիոնից չհայտարեցի, որ ես եղել եմ պատերազմի առաջնորդ, ես այդպիսի պատիվ չեմ ունեցել։ Ես մասնակիցն եմ եղել Ժերնային Ղարաբաղի ժողովրդի արդար պայքարին։ Ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն, իսկ քաղաքական լուծումների համար պետք է բանակցային մեծ գործընթաց սկսել։ Եվ ինչպես նշեցի, բանակցային այդ գործընթացում, այ ինչպես երևաց ձեր խոսքերից, դուք առավելագույնն եք ուզում, դուք անհնարինն եք ուզում, դուք ուզում եք Ադրբեջանի կազմ վերադարձնել Ղարաբաղը։ Ցավոք սրտի, այլատերացություն Ադրբեջանում այնքան է զարգացել, որ արդեն դուք բացահայտ հայտարում եք, որ Ղարաբաղը ձեզ պետք է առանց հայերի։ Անհնար է, դա երբեք չի լինելու։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պայքարի էությունը շատ պարզ է։ Դա պայքար է ազատության համար, պայքար է ինքնորոշման համար, և այդպիսի պայքարը չի կարող դրական ելք չունենալ։ Որպես մարդ, ով անձամբ մասնակցել է Արցախի ինքնապաշտպանության գործընթացին, ես շատ լավ գիտեմ խաղաղության արժեքը։ Այս տեսակետից ցանկացած անգամ վատ բանակցությունը գերադասելի է պատերազմից։ Շատ կարևոր է, որպեսզի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաների
միջնորդական ջանքերը շարունակեն ստանալ միջազգային համրության անվերապահ աջակցությունը։ Ցավոք, մենք ականատես ենք լինում, թե ինչպես է Ադրբեջանը շարունակում զինվել և սպառնալ Արցախին և Հայաստանին։ Ուզում եմ, որ Բաքվում կրկին լսեն իմ այս ուղերձը. Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում և այս խնդիրը չունի ռազմական լուծում։ Պրոբլեմը այնպիսին է, որ հեշտ լուծում երբեք չի լինելու։ Բայց մի հարցում եմ, ուզում եմ, որ մեզի բոլորը վստահենք, որ մեզ համար չկա լուծում, որը կարող է ինչ-որ կերպ խաթարել Ղարաբաղի անվտանգությունը։ Переговорный процесс продолжался, и мы несколько раз были уже близки к подписанию документа, где все эти три принципа четко были отражены. То есть, что армянские стороны, то есть Нагорный Карабах и Армения, значит, оставляют те территории, которые сейчас заняты как зона безопасности. То есть те территории, о которых азербайджанцы говорят, что они оккупированы. 7 азербайджанских районов. Мы оставляем эти территории, уходим. И в 2011 году вроде бы все считали, мы уже готовы к подписанию этого документа. Но, к сожалению, в Казани Азербайджан отказался от этого принципа. Вы встретились уже буквально, чтобы подписать? Да, да, да. Интересно, говорил Селем, вот я пригорал получение на Азербайджане, как он не здравый, что ставил пару автобус. И, ничпес, Հայերի մեծամասնությունը, այնպես էլ ես, վստահ եմ, որ Հայաստանը ունի լավ ապագա։ Բանակցությունների արդյունքում Հայաստանի և Արցախի կառավարությունների համար ընդունելի համարված որևէ լուծում կարող է ընդունելի դիտվել միայն Հայաստանում և Արցախում ժողովրդական հավանության դեպքում։ Արցախը Հայաստան է և վերջ! Որ պատրաստ է լիարժեք Ղարաբաղի հարցով բանակցել Հայաստանի Հանրապետության անունից, բայց Արցախի Հանրապետության անունից պետք է բանակցի Արցախի Հանրապետության իշխանությունը, բայց ես ուզում եմ ասել, հաստատեք իմ ասածը, որ մենք պատրաստ ենք ազգովի ջախջախի չակարված տալու Ադրբեջանի ցանկացած ծանրանքին։ Բայց մենք նաև պատերազմ չենք ուզում, մենք պատրաստ ենք իսկապես խաղաղ բանակցությունների։ Իմացյունը, ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից։ Շատով մեզ ոչ մեկ չասի, հա, այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Մեզնից պատասխան կարող է պահանջել, այո, կարող է պահանջել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է վստահության քվե, որ մենք գնանք բանակցել։ Մեզ ոչ մեկ չի կարող ասի, հա, այդ ինչ եք բանակցում։ Դուք ասցիք իմ բանակցած փաստաթղթի մասին բան չեմ ասել, շատ ճիշտ եք ասում, որտեվ ես չեմ հասցրել բանակցել, ես բան չեմ բանակցել։ Դուք այ այսօր ես սպասում էի, թե երբ ա գալու այդ պահը, որ այդ կոնտեքստում դուք հիշատակեք 2019 թվի ամառվա փաստաթղթի մասին։ Ես որևէ բան չեմ բանակցել, որ փաստաթուղթ հայտնվի սեղանին, 2019 թվի ամռանը սեղանին դրված փաստաթուղթը ինձնից առաջ բանակցությունների արդյունքների ամփոփումն է։ Այսօր միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է, մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը և միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի և Արցախի շուրջ։ Հակառակ դեպքում, ասում է միջազգային հանրությունը, խնդրում ենք մեր վրա հույս չդնել, ոչ թե այն պատճառով,
որ մենք չենք ուզում ձեզ օգնել, այլ այն պատճառով, որ մենք չենք կարող ձեզ օգնել։ Ասեն, ժողովուրդ, մենք հասել ենք այս կետին, տարբերակ չունենք։ Դա այդ նրա համար ինձ արժի դատել, որ չեմ եկել ասել, գիտեք ինչ, այս խաղը ավարտված խաղ է։ Երբ որ Հայաստանը ճանաչում է 86,640 կիլոմետրով Ադրբեջանը, հստակ ասեք, խնդրում եմ հասարակությանը, դա Արցախը ներառում է թե ոչ, դա դուք դրանով ճանաչել եք Արցախը Ադրբեջանի մաս։ Տեսեք, 86,640 կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը, բայց նաև պետք է արձանագրել, որ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատում։ Ուղիղ, պարոն Փաշյան, դուք չեք ասում, ամեն դեպքում Հայաստանի այսօրվա կառավարությունը ասում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հայաստանի այսօրվա կառավարությունը ինչ ասի, չասի, Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Եվ ես ասել եմ, որ ավելի եմ կոնկրետացրել և ավելի կոնկրետ դժվար եմ պատկերացնում, ինչպես կարող եմ ասել։ 86,600 կիլոմետր տարածքային ամբողջականությունը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել և մեր ընկալմամբ Ադրբեջանը պատրաստ է ճանաչել Հայաստանի Հանրապետության 29,840 կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Եթե ճիշտ ենք հասկանում մենք այս հարցում Ադրբեջանի հետ իրար, Հայաստանի Հանրապետությունը, այո, ճանաչում է Ադրբեջանի 86,600 տարածքային ամբողջականությունը, այն ըմբռնմամբ, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության 29,840 կիլոմետր տարածքը, սա առաջինը։ Երկրորդը, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ-Բաքու երկխոսության միջոցով այդ ֆորմատում, և մենք, ինչպես իմ բացման խոսքում ասացի, կարևոր ենք համարում այդ բանակցությունների միջազգային երաշխիքների ստեղծումը։ Ինչ նկատի ունենք? Նկատի ունենք, օրինակ, որ կարող է Լեռնային Ղարաբաղի հայավունքների և անվտանգության հարցը ուղղակի մոռացության մատնվել և Ադրբեջանը շարունակի ուժային լծակի գործադրմամբ Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման և ցեղասպանության քաղաքականությունը։